Վանաձորում 1 երթուղային ամեն օր սպասարկում է 130-ից ավելի ուղևորի։ Քաղաքացիները դժգոհում են, տրանսպորտը լավ չի աշխատում, հատկապես երեկոյան ժամերին դժվար է ծայրամասային թաղամասեր հասնելը։ Երեկոյան 7:30-ից հետո ընդհանրապես տրանսպորտ չկա։ Իրավունք չունես քաղաքիչնես կամ հակառակը վերադառնաս տուն։ Ցերեկը նորմալ է, գոնե մինչև 10-ը աշխատի։ Որ ասեմ, շատ գոհ եմ, գոհ չեմ, բայց ամենայն դեպս աշխատում են մարդիկ։ Դե պատահում է, շտապում ես, տեղ ես գնում, ուշանում ես, բայց հիմնականում ես ազգում եմ, որ աշխատում են։ Առաջին համարի երթուղին օրական սպասարկում է 10 մեքենա 5 րոպե ընդմիջումով։ Երթուղին սպասարկող ընկերության տնօրենը վստահեցնում է, երեկոյան տրանսպորտը թերբեռնված է երթևեկում, քաղաքի մի ծայրից մյուսն անցնում է մի քանի ուղևորով։ Նրա խոսքով այդ ժամերին մարդիկ գերադասում են օգտվել օնլայն տաքսի ծառայություններից։ Առավոտը 7:25-ից մինչև 11-ը մեքենա կա 23:00։ Կարող եմ մի բան պակասել, այդ օրը մարդ չկա, օթակը սահմանված գրաֆիկով աշխատում են, բայց 8-ից հետո ընդհանրապես հոսք չկա, պասաժիրի խիստ նվազում է։ Տեղացնել այդ 100 դրամանոց տաքսիները անմիջապես տեղափոխում են։ Ամառային ժամային, եթե երթուղին 5 րոպեն 1 երթ սպասարկում, ձմեռվա այս ամիսների ընթացքում ժամը 7-ից հետո ինտերվալը դառնում է 20 րոպեն 1 կամ 30 րոպեն 1։ Այդ դա ամեն ինչը պայմանավորված է բնակչության սակավ լինելու հետ։ Երթուղի կամ ինչև ժամի 9 է նախատեսված, երթուղի կամ ինչև ժամը 10 է նախատեսված սպասարկման համար։ 2019 թվականին Վանաձորի 20 երթուղու համար հայտարարված մրցույթում նույնքան ընկերություն է հաղթել, որոնցից 5-ն այս ընթացքում հրաժարվել է աշխատել բավարար եկամուտ չունենալու պատճառով։ Երթուղիներ ունենք, որոնք իրենց պայմանագրից հրաժարվել են, ճիշտ է, իրենք ենթարկվել են վարչական պատասխանատվության, սակայն մենք նոր մրցույթներ ենք հայտարարել այդ երթուղիների հետ կապված, սակայն մասնակիցներ չեն լինի, քանի որ իրենք ուսումնասիրում են, տեսնում են եւ ոչ տնտեսապես է իրենց ձեռք տալիս եւ ճանապարհների հետ կապված խնդիրներ ունենք։ Այս տարի աշնանը կլրանա հանրային տրանսպորտը սպասարկող ընկերությունների հետ պայմանագրի ժամկետը, կհայտարարվի նոր մրցույթ։ Խնդիրներ ունենք այսօր մեքենայի անսարքությունը, չենք հասցնում, այսօր ամեն ինչ թանկացել է, մենակ ուղևորն է մնացել նույնը։ Ես վստահաբար ուզում եմ ասեմ, որ հաստատ փոխարինվելու են ու լավ մեքենաներով են սպասարկվելու ու նմանատիպ խնդիրներ չենք ունենալու, քանի որ մրցակցություն է լինելու։ Վանաձորի հանրային տրանսպորտի աշխատանքի արդյունավետության բարձրացման ուղևորահոսքը կառավարելի դարձնելու նպատակով մինչև տարեվերջ նաև նոր ռազմավարություն կմշակվի, ձեռք կբերվի էլեկտրական 5 ավտոբուս։ Սերինե Սերոբյան, Թերեզա Հայրապետյան, լուրերի համար։